Ձևի աղջիկներ է սիրում։ Սիրուն լինի։ Ահա։ Շատ կան։ Խելացի։ Ակուրատնի։ Հավատարիմ, ամենակարևորը հավատարիմ։ Չի քննարկվում հայ աղջկան։ Ահա, էլի։ Ինչի մասին։ Մնացածը արդեն պետքա տեսնեմ։ Ու մի քիչ է, շատ ակուրատնի, որովհետև քեզնից զգացվում է դուս շատ կոկի։ Ես այդ նույն բանը եմ ասում, դրաမှာ 3 անգամ եմ ստացել։ Առանձին ակուրատ։ Չի լինում իրա։ Համարա չի լինում, շատ։ Բայց նեմ եք լինում։ Կարո ջան, ինչ որ բախտը բերելու եմ։ Հաստատ, կարո ջան։ Որ լավ երկի համել։ Կարա թեթևել երկի, բայց գոնե իրաշտության հետ գոնե մի քիչ կապ ունենա, որովհետև դժվար կլինի իմ հետ էլ։ Բախտը չէ, դու էլ մինենց ես երկում։ Դե լավ։ Դե տեսնենք, դրան էի ուզում բերել, էլի կարո Ջուրաջյան։ Լսենք։